Ջան, դուք հիմա, ես ներողություն եմ խնդրում։ Դուք խնդիր ունեք տապալես նիստը։ Բացարձակ։ Ես հենց ԲԲ-ի ժամանակվա կառավարիչ եմ, թույլ տվեք իմ տեղը զբաղեցնեմ, մնացածը նստից։ Ներողություն, մի խոչընդոտ եք, բարև ձեզ։ Նախագահի մոտ։ Կասեք ինչու եք մտել, դուք կողմ եք, Ես ՀՑԿ նախագահի մոտ չէ, ես հանգստի սենյակում նստած էի, ինչու եք պրովոկացիոն հարցեր տալ։ Ներողություն ասում, Ժորժան, խոչընդոտում եք մեր աշխատանքին։ Ես խնդրում եմ հիմա կարգ ու կանոն հաստատեք իրավապահ համակարգի մարմիններ։ Խնդրում եմ ձեզ նախատեսած տեղերը նստեք, մենք նստենք մեր տեղում։ Առաջին հանձնարարություն։ Մակարյան, խնդրում եմ սադրիչ հարցեր թողել։ Սադրիչ հարց։ Ինչ կապ ունի ընդհանրապես այս վարույթի հետ։ Այստեղ դուք չեք կարող Ես օրենք ուժով նշանակել եմ։ Լիցենզիայից Խնդրում եմ թողեք աշխատենք։ Չի կարող էսպես վարվել։ Խնդրում եմ թույլ տվեք նստել։ Մեր իմ տեղից իմ տեղից Այստեղ մի րոպե, մի տես Դուք խոչընդոտում եք մեր օրինական իրավունքները հիմա։ Օրբելյանը, փաստաբան Օրբելյանը ասաց, որ դուք այստեղ լինելու Պարոն Պետրոսյան, Դուք խոչընդոտում եք մեր օրինական խոչընդոտել է մի հատ բան ասել։ Խնդրում եմ մի խոչընդոտ։ Այս գործընթացը ամբողջովին իրավական է։ Այս գործընթացը, պարոն Պետրոսյան, այս գործընթացը ամբողջովին իրավական է, որ հիմա մի հատ էլ լրագրողները խոչընդոտում են։ Ես խնդրում թող նստեմ։ Այն ինչ կատարվում է հեծում օրինական է։ Հարգելի Նյու Դեյի լրագրող, թույլ տվեք նստեք, աշխատանք սկսեք, ինչ է։ Խնդիր ունեք տապալել։ Խնդրում եմ ձեր բեջերը ցույց տալ, տեսեք ինչ է։ Դուք նույնպես։ Իրավունքով եք հիմա այստեղ օրենքի շրջանակում Դրեք, Հարուն Հայաստանի Հանրապետության եք մնաց գալի հիմա։ Մի հատ հասկանանք էլի եք եկել մեր վրա մնաց գալի։ Մեր պետական ինստիտուտները եւ ես Ո՞վ է նսեմացնում։ Խնդրում եմ հնարավորություն ձեր նախագահ Քաղաքական Դուք եկեք առաջ։ Մի քիչ հետ քաշեմ, ասեմ։ Պարոն Պետրոսյան, ձեր թիկնապահն է, պարոն Պետրոսյան, ձեր թիկնապահն է։ Մա ինքը չի թիկնապահ։ Լրագրողներ, վերջին անգամ եմ խնդրում, զբաղեցրեք ձեզ համար նախատեսված տեղերը, այլապես ես ստիպված կլինեմ բոլոր կարգած անձներին հեռացնել դահլիճից։ Վերջին նախազգուշացումն է սա։ Բայց այն ինչ որ դուք անում եք, դա անկարգություն է, խուլիգանություն է, նիստերի վարման կարգից դուրս, կանոնակարգից դուրս գործողություններ եք անում։ Խնդրում եմ, հարգելի ոստիկաններ, կարգ իրացրեք, զբաղեցրեք ձեր համար նախատեսված տեղերը, հարգելի լրագրողներ։ Թույլ տվեք նիստը սկսել։ Թույլ տվեք նիստը սկսենք, հարցեր տալու իրավունք ես։